Ղալամ Քարյան, ինձ թվում է դուք օրակարգին այդքան էլ ծանոթ չեք, որտեղ խոսքը գնում է վարկային համաձայնագրի վավերացման մասին։ Ենթադրաբար պետք է նաև վարկի մասին մի երկու բան ասեիք։ Ժամկետը, գումարը, արտոնյալ ժամանակահատվածը, դրա մասին ոչ մի խոսք չկար։ Եվ երկրորդ հարցս, դուք ճիշտ նշեցիք, որ էական հատված գնալու է այն բանը փափուկ, որը soft կոչեցիք, չգիտես ինչի, եւ ներդրումային բաղադրիչների վրա։ Ես կուզեի, որ դուք մի քիչ ավելի կոնկրետ ասնեիք, էլի, ինչքան է կազմելու, օրինակ, հիմնական միջոցներում ներդրումները, որովհետեւ տեքստը, որ կարդում ես, ոռոգման ոլորտի կառավարման ծառայությունների մատուցման բարեկարգում, օրինակ, ջրային կոմիտեի եւ ջրամատակարար գործակալության գործունեությունը բարելավելու նպատակով ինստիտուցիոնալ բարեփոխումների համապարփակ ծրագրի իրականացում, ապահովելով ի թիվս այլնի տեխնիկական աջակցություն, կներեք, ինստիտուցիոնալ գնահատման, ներառյալ գենդերային եւ ներառական ասպեկտները։ Ես կխնդրեի մի հատ հստակեցնեիք, վարկի մանրամասները զեկուցեիք եւ նաեւ ինչքան է գնալու փափուկ, ինչքան է կոշտ բաղադրիչների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Երևի ուշադիր չեղաք այդ պահին, ես նշեցի թե տևողությունը, թե ծավալը վարկի։ Կրկնեմ, ծավալը 70 միլիոն 400 հազար եվրո, սա Համաշխարհային բանկի համաֆինանսավորման կտորն է, մոտավորապես նույն չափի կտոր կունենանք զարգացման ֆրանսիական գործակալությունից, որը նորից էլի կբերենք ձեր քննարկմանը, կներկայացնենք։ Նշեցի նաև ժամկետը 5 տարի, եթե նկատի ունեք ֆինանսական պայմանները, դրանք մենք ձեզ ներկայացրել ենք, կարող ենք նորից ներկայացնել, չգիտեմ կոնկրետ որ պայմանն եք ուզում ես հիմա բարձրաձայնեմ, այդքան ժամանակ ճիշտ ասած չկա, 20 վայրկյան է մնացել, անդրադառնամ մյուս ձեր հարցին։ Մենք բյուջեն բնականաբար ձեզ տրամադրել ենք, կարող ենք մանրամասն նորից տրամադրել, ուղղակի մեզ լսողների համար արագ ասեմ, որ կոնկրետ ՋՋ ջրամատակարարման եւ ջրահեռացման ուղղությամբ հենց կոնկրետ ենթակառուցվածքներում ներդրումները կկազմեն 25 միլիոն դոլար, իսկ ոռոգման համակարգի ենթակառուցվածքների վերակառուցմանը կուղղվի 120 միլիոն դոլար։ Շնորհակալ։ Արձագանք։ Պարոն Ղալամքարյան, դուք ձեր զեկույցը տևեց 2.5 րոպեից մի քիչ ավել, հենց որ ժամանակի պակասության վրա, ժամանակի պակասությունից բողոքելը առնվազն մեղք է ազգային ժողովի եւ հաշվի առնելով, որ պահքի շրջանում ենք։ Գրեյս պերիոդը, մնացած ամեն ինչ, համաֆինանսավորումը ինչի վրա է գնալու։ Մյուսը, վարկը 70 միլիոն է։ Դուք զեկուցում եք 70 միլիոնանոց վարկ։ 120 միլիոնը ո՞նց եք մտցնում 70 միլիոնի մեջ։ Փաստենք, որ այն 70-ը, որը վարկ եք վերցնում, ընդամենը 25 միլիոնն է գնալու այս վարկի շրջանակներում կոշտ ենթակառուցվածքային ներդրումների վրա։ Շնորհակալություն։ Կարող եմ արձագանքել։ Գուցե նորից ուշադիր չէիք։ Նշեցի, որ ծրագիրը 180 միլիոն միայն առաջին փուլն է լինելու, երկրորդ փուլը լինելու է 250 միլիոն։ Բնականաբար այն թվերը, որը ներկայացնում եմ, վերաբերում են ծրագրի ողջ բյուջեին։ Շնորհակալ եմ։